Իհարկե ղեկավարից չենք եկել, դուք դժգոհել ես պահին։ Դե միթե ինչ թեմաներից ենք դժգոհ, մեկ թեման միակ այսօր է տրանսպորտի հարցը։ Իսկ եթե իրանք սահմանափակում են Երևանը, իրենք հրաժարվում են։ Այս տրանսպորտը կլինի 25 Եկեղեցի մարզինն աշխատա, քաղաքապետարանը անօրինական մտել է, ո՞ց է մտել, եթե մարզին։ Էս սարնիմն է, սարնիմն է, հերիք հայ ժողովրդին վզին անեք, թե խփեք, ժողովուրդ ջան։ Թողեք այս մարդիկ աշխատեն։ 20 տարի քրքրվեցինք մենք 114-ի ձեռը։ Հիմա 114-ի խփտան, հիմա էլ եկավ էսի։ Հերիք է։ Հարցերի կառավարությանը տրվի։ Մարզինը, քաղաքապետարանը ո՞ց է մտել, անօրինական։ Դե հիմի եթե մտել է, խիար մարզին։ Ոնց եք պատկերացնում այս պայքարը, ոնց ա լինելու։ Եթե ձեր հարցերին լուծում չտրվեց, ոնց եք պատկերացնում այս պայքարը։ Մինչև վերջ։ Պիտի պայքարենք մինչև վերջ։ Հերիք է, կերակ է ժողովուրդ։ Մենք ասում ենք, եթե որ իրանք իրանց այդ տրանսպորտը կբերեն, ուրեմն դրա հետ զուգահեռ կմնա նաև համ 25 իրանց այդ տրանսպորտը։ Իսկ եթե չէ, ուրեմն մենք բոլորս միահամուռ դեմ ենք այս նոր բերված գծին։ Ամեն էս բանը։ Ամեն մեկի տակը պատավատ կա, ամեն ինչ կա, ժողովրդի մասին պետք է լինի մեկը ժողովրդի մասին մտածի, լավ չեմ հասկանում։ Հիմա լավ, ժողովուրդ ջան, եթե ձեր խնդրանքը չբավարարեն, ձեր հետագա անելիքները։ Մենք միշտ ծայրահեղ։